Այո, սկսում ենք մասնակցել իմ Թումանյանը մեդիաուրբաթ-համերգ համալիրում ընթացող լինել հեռու մի անկյուն, լինել մանկան արթարքում, երազի մեջ երջանիկ, հաշտ ու խաղաղ մարդկություն։ Թումանյանը ստեղծագործել սկսել է դեռևս 10-11 տարեկանից։ 1899 թվականին բանաստեղծը կազմակերպում է վերնատուն գրական խմբակը, որի անդամ են դառնում բազմաթիվ հայ նշանավոր գրողներ և բանաստեղծներ։ Ես ապրում եմ մի փոքրիկ տան մեջ, ռատ ու ամպույթ, աշխարհն ինձ համար կլոր էր ու անվերջ, կեղևը կապույթ։ Ու են գնուխս բլիս դուրս հալած, նայում է, տեստեմ աշխարհը տերևից է շիված, հեպում էլ վրեն, թրչում եմ հեռու ու շատ հեռու, ամեն տեղ գնում, բայց աշխարհը ինչից է շիված, ես չեմ հասկանում։ Ասավ նրան լավ օրերը տանցան, կորան, խիստ սոսկալի ցուրտ է գալիս, ասավ գնաց, սարը կամաց, մտավ սպիտակ, վեր մակի տակ։ Bye.